Նոյեմբերի 13-ից 20-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 5706 խախտում պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 146 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստավիճակում մեքենավարող 172, առանց վարորդական իրավունքի վկայականի 283 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համանիշի հետ կապված 16, գերձայնային ազդանշաններով կամ փարոսիկներով երթևեկելու 1, չամրակապված վարելու 1879, վարելիս ծխախոտային արտադրատեսակ գործելու 241, վարելիս հեռախոսից օգտվելու 201, էտիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 113 և 1527 այլ իրավախախտումներ, 129 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 180-ը տեխնիկական զնություն չանցած, 112-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 530-ը թաղանթապատված դիմապակեով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 120 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 16775 խախտում պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 319 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 165, առանց վարորդական իրավունքի վկայականի 942 անձ, հայտնաբերվել են հաշվառման համանիշի հետ կապված 72, չամրակապված վարելու 3172, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 264, վարելիս հեռախոսից օգտվելու 376, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 7, արագության գերազանցման 1443 և 4236 այլ իրավախախտումներ, 591 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 2460-ը տեխնիկական զնություն չանցած, 1584-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 29-ը բեռնատարներ, 730-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 71 անձ։